Վեմ ձայնադարան։ Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ընկերներ, մեր հաղորդաշարի այսօրվա հյուրը Արցախի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն է։ Սրբազան հայր, թույլ տվեք այսօր խոսել եղեռնի մասին, այդ ջարդի հոգեբանության մասին։ Ցավոք պետք է նշել, որ այդ հոգեբանությունը այսօր ամենամիավորող գործոնն է հայության։ Թերևս երկու ժողովուրդ կա աշխարհում, որոնց կյանքի մեջ այդ ջարդը, այդ եղեռնի, այդ գենոցիդի հոգեբանությունը վճռորոշ դեր է խաղում։ Դրանք հրեաներն են և մեր ժողովուրդն է։ Մենք ապրիլի 24-ին տեսնում ենք, որ ամբողջ հայությունը համախմբվում է մեկ միասնական ցավի, մեկ միասնական ողբերգության, հիշողության շուրջ։ Այդ օրը բոլորը կարծես հավասար են այդ մեծ վշտի առաջ. Պետական գործիչը, բիզնեսմենը, քաղաքագետը, եկեղեցականը, ամենապարզ հասարակ քաղաքացին, բոլորը մեկ են այդ օրը դառնում, միաշունչ և համախոհ են դառնում։ Եվ թերևս այսօր մեր կյանքում չկա ավելի մեծ միավորող ուժ։ Սա իհարկե արդեն դարձել է մեզ համար ազգային առանձնահատկություն։ Այ կուզենայի այս մասին, այս երևույթի մասին, որովհետև կա միջհասվածություն, մենք անընդհատ ասում ենք, բայց մնում են դեռ շատ չհասված բաներ, հոգեբանական ծալքեր։ Այ կուզենայի այդ հոգեբանության մասին մենք այսօր խոսեինք։ Շատ կարելի է խոսել Տեր հայր եղեռնի մասին, բայց մենք այսօր կանրադարձանք ընդհանրապես մի քանի հարցերին։ Առաջինը, երբ որ տեղի ունեցավ այդ ողբերգությունը, պետք է ասել, որ տեղ ունեցավ մի ահռելի սպանդ Արևմտյան Հայաստանում։ Այն ժամանակվա Թուրքիայի իշխանավորները առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ծրագրեցին բնաջնջել ողջ հայությունը Արևմտյան Հայաստանի տարածքում։ Մի քանի նպատակ էին հետապնդում։ Ազատագրել այդ տարածքը հայկական տառից, այսինքն պատմական Արևմտյան Հայաստանը ընդմիշտ միացնել Թուրքիայի տարածքին։ Եվ այդտեղ մենք ունեցանք սարսափելի կորուստներ։ Նախ գրեթե 2 միլիոն հայություն նահատակվեց, մենք կորցրեցինք հայկական տնամերձ տնտեսությունները, հայկական վանքեր ու եկեղեցիներ, հայ գործարարների գործարանները կորան, և ունևոր հայերի ավանները, որ կային բանկերում, դրանք էլ կորան։ Եվ այս ամեն ինչի տերը դարձան թուրքերը։ Փաստորեն եղավ մի ահռելի սպանդ ֆիզիկական, հոգևոր, եկեղեցական, քաղաքական, տնտեսական և տարածքային ոլորտներում։ Դա մի ամբողջ ժողովրդի տոտալ ոչնչացման ըստ էության պատմության մեջ առաջին անգամ է այդպիսի խնդիր դրվել, տոտալ ոչնչացման։ Եղեռնի գենոցիդի ծրագիր էր, մի հրեշավոր ծրագիր անդեմ մարդկության, անդեմ Աստուծո և ուղված անդեմ մեկ ազգի, այսինքն անդեմ մեզ հայերիս։ Եվ բնական է, որ այդ վերքը այնքան խորն էր և մեծ էր, որ տասնյակ տարիներ հայ ազգը միշտ հիշում էր այդ եղեռնը, այսօր ենք հիշում իհարկե, բայց կարծես թե մեր հայ զանգվածի մի մասի մեջ կար մի այսպիսի զգացում վհատության, կոտրված լինելու, դա հոգեբանական տրավմատիկ երևույթ էր թողել որոշ հայերի հոգիներում, չեմ ասում ամբողջ հայազգի վրա։ Եվ իհարկե, երբ որ նմանատիպ, բայց ավելի փոքրացավալ եղեռն տեղի ունեցավ մեր օրերում, Սումգայիթում, Բաքվում, Կիրովաբադում և Ադրբեջանի այլ հայաբնակ վայրերում, այստեղ տեղի ունեցավ մի նոր ֆենոմեն։ Ամբողջ ազգը միաբանվեց արդար պահանջի շուրջ, Արցախի ազատագրման շուրջ, և այստեղ կարծես թե այս հաղթանակով մենք թոթափեցինք այդ բարոյական կամ հոգեբարոյական կոմպլեքսից, այդ բարդույթից, որ մենք կարող ենք և հաղթանակ ունենալ, և կարող ենք թոթափել այդ ծանր մեր վրա բարդված այդ բարդույթը։
եւ ազատագրվել դրանից։ Սրբազան հայր, դա շատ կարեւոր է, այդ դրա թոթափման ուղիները փնտրելը եւ դրա լուծումները գտնելը, բայց այնուամենայնիվ նորից վերադառնանք հարցումին. Ինչպես մենք պետք է վերաբերվենք այդ հիշողությանը, որը, ինչպես դուք ասացիք, կարող է շատ ճնշող լինել։ Ես պետք է խոստովանեմ, որ իմ դպրոցական տարիներին դա ինձ վրա շատ ճնշող ազդեցություն է թողել։ Այսինքն, երբ որ միշտ վերհիշվում էր այդ ամենը, կար մի ողբերգության, անխուսափելիության զգացողություն հայկական, ասենք, պատմության մեջ։ Միշտ մեզ կոտորել են, մենք կորցրել ենք, և դա շատ ճնշող է եղել մեկը ինձ համար, բայց ես գիտեմ, որ շատ-շատերի համար այդ ամենը ճնշող է եղել։ Հիմա Արցախյան այդ պատերազմի օրինակով մենք տեսանք, որ դա փաստորեն ինչ-որ լուծման մի ուղի է, բայց ընդհանուր ազգային, ասենք, եթե մենք դրան վերաբերվենք որպես ազգային ծրագիր, օրինակ ինչ պետք է անենք, ասենք, օրինակ, պահանջատիրության հարց կա, ինչպես պետք է ազգը համախմբվի այդ պահանջատիրության հարցի շուրջ, ինչպես մենք առհասարակ պետք է համախմբվենք, նկատի ունենալով թե Արցախի օրինակը, և թե միգուցե պես պետք է ազգային գաղափարախոսության մշակում, լուրջ մշակում, միգուցե մեզ պետք է հոգևոր ամրացում ներսից։ Փաստորեն մենք մեկ միասնական համազգային ճակատով պիտի դուրս գանք այս խնդիրների լուծման համար, և մյուս կողմից էլ մենք նաև պետք է մշակենք այդ հիշողությանը ճիշտ վերաբերվելու մեխանիզմները, որպեսզի դա մեզ չկործանի հոգեպես։ Ուրեմն այսպես, Տեր հայր, լավ է, որ մեր ազգը միասնական է եղեռնի գաղափարի շուրջ և դրա հիշողության շուրջ, և շատ լավ է, որ մենք ազգովի միաբանված ենք այդ պահանջատիրության գաղափարի շուրջ։ Եվ ես ուրախ եմ, որ այսօր մեր պետական իշխանավորները որդեգրել են եղեռնի ճանաչման քաղաքականությունը և հետապնդում են այդ հարցը։ Եվ ուրախ եմ, որ մեր Սփյուռքի համայնքները շատ են ջանում, որ այդ հարցը միջազգային ճանաչում ստանա։ Այստեղ Հայաստան, մայրհայրենիք, իշխանություն և Սփյուռք, ու կարծես թե միասնական են, նաև բոլոր քաղաքական կուսակցությունները պատմական։ Դա լավ է, և դա լավ գրավական է, որ մենք ապագայում մի օր կտեսնենք, որ աշխարհը ճանաչեց այդ 1915 թվականի եղեռն։ Եվ մենք պետք է շարունակենք պահանջել աշխարհից, միջազգային հանրությունից, որպեսզի նրանք անպայման առաջին եղեռնը ճանաչեն։ Հոգևոր առումով ասեմ, ինչ պետք է անել։ Նախ, ամեն մի հայ, ես համոզված եմ, որ պետք է սրտի խորքում միշտ աղոթք անեն և ասի, Տեր Աստված, լուսավորի հոգիները մեր նահատակների, այդ եղեռնի նահատակների, և Տեր Աստված, դու ինքդ աշխարհին ճանաչել տուր այս եղեռնը և խաղաղկերպով փոխհատուցի։ Այս երեք նախադասությունը մենք միշտ կարող ենք մեր սրտի խորքում ասել ամեն օր, գոնե մեկ անգամ, և վստահ պետք է լինենք, որ եթե մենք ազգով այս փոքրիկ աղոթք ասենք, շատ արագ եղեռնը կճանաչվի։ Այս առումով ես կարծում եմ, որ նաև մեր եկեղեցին մեծ անելիք ունի երկու ասպարեզներում։ Առաջինը, մենք որպես Տեր այն ժառանգության, որ մեր ձեռքից խլվեց Թուրքիայում վանքերը, եկեղեցապատկան հողերը, կալվածները և հոգեորակաների սպանդը, մենք պետք է պահանջատեր ունենք որպես եկեղեցի, հայրաքելական եկեղեցի։ Այսինքն եկեղեցին, Սրբազան հայր, ունի փաստորեն իր ուրույն պահանջատիրություն ունի, և պետք է դա մի օր հստակ դրվի սեղանի վրա։ Մեկ, և ինչպես մենք պետք է դրան գնանք և ձգտենք, ըստ իս լավ կլներ, որ, ասենք, մեր վերին հոգևոր իշխանությունը, իդեմս հայրապետի, մի օր կարողանա իր շուչ համախմբել բոլոր կրոնական առաջնորդներին, քրիստոնյա եկեղեցու հոգևոր պետերին, և բոլորի ստորագրությամբ դիմի միջազգային դատական ատյաններին և պահանջատեր դառնա։ Հասան եկեղեցին այդ ժամանակ, Սրբազան հայր, եղել է իրավաբանական լուրջ կառույց, այսինքն պետական կառույցները բացակայել են, բայց եկեղեցին եղել է իրավաբանական լուրջ կառույց իր ծխական մատյաններով, մարդաքանակով, հստակ թեմական կառույցներով։ Պարզապես հիշեցնեմ մի բան, որ մինչև ջարդը փաստորեն արևմտյան Հայաստանում գործում էր 50 հայկական թեմ, մենք այսօր ընդհանրապես այդքան թեմ չունենք աշխարհով մեկ։ Իհարկե, և մենք պարտավոր ենք լինել պահանջատեր, և այդ հոգևոր արժեքների ունեցվածքի պահանջատերը այսօր այդ ոլորտում հայ առաքելական եկեղեցին է։
իդեմս իր վերին իշխանության։ Եվ ես կարծում եմ, մենք պետք է դրա պահանջատերը դառնանք եւ մնանք։ Իսկ ընդհանրապես ինչ վերաբերում է այդ եղեռնին, ընդհանրապես ժողովրդի մոտ տարբեր կարծիքներ են լինում։ Դե եթե Աստված թույլ տվեց, որ տեղի ունեցավ այս եղեռնը, միգուցե մենք հայերս ինչ-որ մեղքեր ենք արել։ Երկրորդը, շատ հաճախ ոմանք ասում են. «Էй, ինչու Աստված եղեռն արեց»։ Կամ ինչու Աստված թույլ տվեց այս եղեռնը։ Գիտեք, երբեմն չարի մտածված ծրագիրը մարդիկ անգիտակցորեն վերագրում են Աստծուն, որը մեծ մեղք է եւ սխալ մոտեցում։ Այսինքն դա բացարձակ դիվային մի ծրագիր է եղել։ Բնական է, դա միայն դիվային ծրագիր կարող է լինել, երբ որ փորձում ես բնաջնջել մի ամբողջ ազգ։ Դա դիվային ծրագիր է, բնական է, որ դրա վերևում կանգնած է կամ դրա ետևում կանգնած է բուն սատանան, որը հրճում է, որ կոտորում է առաջին պետականորեն ընդունող քրիստոնեությունը, մի ազգ, հինավուրց քրիստոնյա ազգ։ Եվ այստեղ դա կարելի է դիտել, գիտեք Տեր Հայր ինչպես, դա եղավ մեծ փորձություն մեզ համար, փորձություն։ Եվ այդ փորձության ընթացքում ես կարծում եմ, որ մեր ազգը իրեն դրսևորեց բավական լավ կողմերով։ Առաջինը, հայությունը չուրացավ, չհրաժարվեց իր հավատքից, հանուն էր ֆիզիկական կյանքը փրկելու։ Գրեթե բոլորը պատրաստ եղան գնալ նահատակության, բայց դավանափող չլինելու։ Որոշ տեղեր, որոշ շրջաներում կազմակերպվեց ինքնապաշտպանությունը հայազգի, Վանո, Մուսալերում եւ այլ շրջաններում։ Այսինքն հոգեպես հայությունը ամբողջովին ճնշված չէր եւ անգործում չմնաց։ Փորձեց կանգնել պաշտպան իր պատվի, իր հայրենիքի, իր հողի եւ իր դավանանքի, բայց իհարկե սարսափելի կորուստներ ունեցան։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, որ գրեթե 1.5 կամ 2 միլիոն նահատակներ ունենք, եւ դրանք երկնքից բարեխոսում են մեր հավատքի, մեր ազգի, մեր հայրենիքի համար, քանզի մեր երկնային թագավորությունը 2 միլիոնով ավելացավ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ սա մխիթարական պետք է լինի մեզ համար։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այո, այդ կորուստները ունեցանք ֆիզիկական ոլորտում այս հարթության վրա, բայց հոգևոր եւ երկնային ոլորտում մենք շահեցինք գրեթե 2 միլիոն նահատակ կամ քրիստոնեական վկաներ, որով մեր հոգևոր հայրենիքը ավելի մեծացավ եւ ընդլայնվեց։ Եվ մենք միշտ պետք է մտապահենք 5 տակարանի օրենքը, որը խիստ կարեւոր է։ Երբ որ մեկը ամեղի արյունն է թափում, ինչպես ու գիրքն է վկայում, ասում է, որ այդ ամեղի արյունը երկրից միջև երկինք ճչում է եւ վրեժխնդրություն եւ արդարություն է պահանջում։ Եվ այստեղ ըստ 5 տակարանի 2 ճանապարհ կա այդ վարվող արյունի բոցը մարելու, կամ այն, որ ինքը մեղսագործն է եղել, նա պետք է զղջա ապաշխարի եւ փոխհատուցի, որպեսզի այդ արյան պահանջատիրությունը բավարարվի, կամ երկրորդ ճանապարհը կա։ Եթե մեղսավորը չի ընտրում ապաշխարության եւ զղջումի ճանապարհը, նա այդ արյունը կարող է մարել միայն սեփական արյունով, որը պետք է թափվի նույն վայրում։ Սա ոսկե օրենք է, որ գալիս է 5 տակարանից։ Եվ մենք հայրենիս պետք է սա էլ հստակ իմանանք եւ լավ կլինի, որ մեր դրացի ժողովուրդն էլ դա գիտակցի։ Դա մեր կողմից տրված օրենք չէ, ասո կողմից տրված օրենք է։ Եվ թուրքերը, որոնք այսօր այն հին թուրքական կառավարության, որոնք ծրագրել են սպանդը, նրանց ժառանգորդներն են, նրանք ուզեն թե չուզեն, կամա թե ակամա, պատասխանատու են։ Իրենք պետք է գիտակցեն, որ կա 2 ճանապարհ, կամ պիտի ճանաչեն եւ զղջան դրա համար, ինչպես գերմանացիները հրեաների նկատմամբ արեցին, կամ ուզեն չուզեն, մի օր ինչ որ մի ձևով իրենց արյունը պիտի թափի նույն հողի վրա, որպեսզի մարվի այդ արյան ճիչը։ Իրենք ունեն 2 ճանապարհ, ընտրությունը իրենցն է։ Անհատական պլանի վրա, սրբազան հայր, ինձ թվում է, որ նրանցից շատերը այս կամ այն կերպ զգում են դա։ Պարզապես կա հզոր, շատ հզոր պետական մեխանիզմ, որը խլացնում է բոլոր անհատական, ասենք, ճիչերը եւ ապակողմնորոշում է մարդկանց։ Ես վերջերս մի քանի ամիս առաջ Նյու Յորքում էի եւ քրոջս հետ նստած էինք մի ռեստորանում եւ հաց էինք ուտում, մատուցողը կարծեց, որ մենք արաբներ ենք, մոտեցավ, հարցրեց, ասեց, որ դուք արաբ եք, ասացինք, որ ոչ, մենք հայ ենք։ Եվ ինքը անմիջապես այլայլվեց, ասեց, դուք երևի պետք է ատեք ինձ։ Ես հարցեցի, ինչու համար, ասեց, ես թուրք եմ։
այս հոգեբանությունը, այսինքն ինքը մի անգամից պատմական մի մեղավորություն այդ կինը զգաց եւ ասաց դուք պետք է ատեք ուրեմն ինձ, որտեվ ես թուրք եմ։ Ուրեմն դա նշանակում է, որ այդ անհատների մեջ դա երբեմն փաստորեն այդ արյան, այդ ճիչը դուրս է գալիս, որտեվ ի վերջո ասենք իրենք վայելում են մի երկիր, որի բուն էթնիկ բնակչությանը իրենք մորթել են եւ նստել են այդ նահատակների արյան վրա։ Դա չի կարող երբևիցե չմտատանջել իրենց։ Պարզապես այստեղ գործ ունենք շատ հզոր մեխանիզմ, հզոր անտեսանելի հոգևոր մեխանիզմների հետ, որոնց հակառակվում են պետական քաղաքական մեխանիզմներ։ Բայց իհարկե պետական գործիչները միշտ ու միշտ պետք է գիտակցեն եւ հասկանան, որ հոգևոր մեխանիզմների դեմ պայքարել կամ պայքարելը անիմաստ է։ Ուշ թե շուտ հոգևոր կանոնները դառնում են իրականություն երկրի վրա։ Սրբազան հայր, այ սիրո պատվիրանի մասին խոսենք։ Ինչպես համադրել սիրո պատվիրանը, սիրիր քո թշնամուն եւ տվյալ պարագային իհարկե մեր առջեւ նաեւ խնդիր է դրված՝ սիրել թուրքերին։ Մենք խոսում ենք ըստ էության շատ բարդ խնդրի մասին, որտեվ այդ ատելությունը, փոխադարձ այդ ատելությունը գրեթե գենետիկ պլանի վրա է բարձացել, այսինքն շատ խորը արմատներ դա ունի, բայց այսուհանդերձ կա սիրո պատվիրանը, եւ մենք նաեւ գիտենք, որ ատելության հոգով հնարավոր չէ երբեք հաղթել, այսինքն էական տարբերություն կա։ Այստեղ երկու պատվիրան կա, որ պետք է միավորենք։ Մի պատասխանիր չարին չարությամբ, քանզի քո չարությամբ դու կավելացնես աշխարհում չարությունը։ Դա մեկ։ Ես կարծում եմ, մենք չպետք է, որ ատելությամբ լցվենք թուրք ազգի նկատմամբ։ Դա օգտակար չէ եւ վնասակար է։ Երկրորդը, կա սիրիր քո մերձավորին նաեւ աղոթքը քո թշնամու համար, նա տիրոջ պատգամն է։ Ինչ մենք պետք է անենք այս պարագայում։ Մենք պարտավոր ենք մեր ամենօրյա աղոթքների ժամանակ ասել. Տեր Աստված, ներիր մեր թշնամիներին եւ քավիր նրանց մեղքերը, դարձի բեր նրանց։ Եթե մենք էլ ենք մեղավոր եղել, նաեւ մեր մեղքերին թողություն տուր։ Տեր ասում է, երբ որ դու աղոթում ես քո հակառակորդի եւ թշնամու համար եւ փորձում ես, որ նրա մեջ բնակվի Աստծո լույսը եւ նա դարձի գա, եւ եթե դա տեղի ունեցավ, երբ որ թշնամիդ հոգով չի ըմբոստանում քո աղոթքի դեմ, դա անտեսանելի մեխանիզմի խորհրդավոր։ Նա դարձի կգա եւ մի օր ինքը կզղճա, եւ դու կշահես բարեկամ, որը քեզ կփոխատուցի իր նախկին կատարած մեղքի դիմաց։ Դա լավ է։ Շահավետը եւ մեզ համար, եւ աշխարհի համար, եւ ասենք մեր հակառակորդների ճշմամիների համար։ Բայց դեր ասում է այդ բայրը, եթե նա խոքով իր ներքին աշխարհով ամբոստանա եւ հակառակվի, դա կնշանակի, որ մեր ամեն մի աղոթք այրվող ածուխները հավաքում իր գլխի վրա, եւ այդ այրվող ածուխը պետք է այրի այդ հակառակորդին կամ թշնամուն։ Այնպես որ սա հոգևոր զենք է, որ մենք քրիստոնյաներս ունենք, եւ մենք պարտավոր ենք բոլոր թշնամիների եւ հակառակորդների համար աղոթ կանել, որի շնորհիվ կամ դրանց պիտի դարձի բերենք, կամ նրանք պիտի Աստծո երկնային պատիժը ստանան։ Դա Տերն է տվել, եւ մենք պետք է այդ հոգևոր զենքը միշտ օգտագործենք եւ կիրառենք։ Փաստորեն հայ քրիստոնյա զինվորի, զինվորականի կերպարը ունի իր մեջ շատ լուրջ առանձնահատկություն։ Մենք պատմիչներից էլ ենք դա տեսնում, դա յուրահատուկ վեհություն է, դա յուրահատուկ, ասենք, արիություն է, դա սիրո պատվիրանի ի վերջո իրագործում է, երբ որ նաև գնահատում ես թշնամուտ եւ նրան էլ համարում ես փաստորեն Աստծո արարած, եւ նաեւ իհարկե այդ հավատքի առանձնահատկությունը, հավատքը որպես հայ քրիստոնյա զինվորի ամենագլխավոր զենքը պատերազմների ժամանակ։ Այո, իհարկե։ Եվ դա պետք է ասեմ, որ պետք է բնորոշ լինի ոչ միայն հայ քրիստոնյաների, ընդհանրապես բոլոր քրիստոնյաների համար։ Դա պետք է բնորոշիչ լինի, քանզի այդ կանոնները տվել ինքը Տերը, ինքն Հիսուս Քրիստոս։ Գալով արցախյան գոյամարտին, Սրբազան հայր, դա փաստորեն ըստ էության բացեց արցախյան այդ գոյամարտը մեր մեջ, բացեց հայ պահանջատիրության լուծման նոր ուղի։ Դա ըստ էության հոգեբանորեն բոլոր առումներով, ազգային գիտակցության տեսանկյունից դա լրիվ փաստորեն նոր փուլ էր, եւ թերևս սա նաեւ օրինակ էր, ինչպես պետք է մենք լինեինք թեկուս 15 թվականին եւ դրանից առաջ։ Մենք տեսանք, որ մի փոքր ժողովուրդ կարող է համախմբվել
Եվ լուծել իր խնդիրները, ի հեճուկս աշխարի մեծերի, բոլոր մեծերը մեզ դեմ էին, բայց մենք մեր համախմբվածությամբ կարողացանք պահպանել մեր սրբությունները, կարողացանք լուծել մեր առջև դրված խնդիրները։ Այստեղ կա շատ կարևոր հոգեբանական պահ։ Այստեղ արդեն մենք սկսում ենք միավորվել ոչ թե ողբերգության գաղափարի շուրջ, որը շատ հաճախ մեզ ընկճում է, այլ արդարության, հաղթանակի և այդ արդարության ուղին հարթելու այդ հոգեբանությամբ։ Մենք համախմբվեցինք արդարության գաղափարի շուրջ։ Արցախը հայկական է, Արցախի ժողովուրդը ինքը պետք է տնօրին իր կյանքը։ Եվ երբ որ դու արդարության համար պայքարում ես, իսկ ով է արդարը? Աստված։ Ուրեմն դու աստվածային ինչ-որ մի գաղափարի համար ես պայքարի նետվում։ Եվ երբ որ դու արդար պատերազմ ես վարում, Տերը քեզ հետ է։ Իսկ եթե Տերը քեզ հետ է, ուրեմն հաղթանակը քոնն է։ Դա մենք միշտ պետք է գիտակցենք, ճշմարտության, ազատության, կյանքի, արդարության համար միշտ պետք է պայքարել, քանզի դրանք աստվածային են կամ Աստծո կողմից տրված են, եւ որտեղ այդ սրբազան գաղափարները, այնտեղ էլ Աստված, եւ մենք չպետք է կասկածի տակ առնենք դա, եւ պետք է անվախորեն նետվենք մարտի դաշտ հանուն սրբազան գաղափարների։ Դա մեր պարտականությունն է, ոչ թե իրավունքը, այլ նաեւ պարտականություն։ Պաստորեն սրբազան հայր, եկեղեցին միշտ դարեր շարունակ եղել է ազգային ազատագրական պայքարի, այդ արդարության պայքարի դրոշակակիրը, առաջնորդել է, ոգեշնչել է միշտ ժողովրդին։ Կան ոմանք թերևս, որոնք ուրանում են սա, բայց եկեղեցին միշտ եղել է այդ, երբ որ մենք նայում ենք այդ ազգային ազատագրական պայքարին, մենք տեսնենք միշտ եկեղեցին իր ժողովրդի հետ է։ Այո, դա բնական է, դա մեր ժողովուրդն է, մենք էլ ազգային եկեղեցի ենք, եւ եկեղեցականն էլ հայազգի զավակ է։ Նույնիսկ արտասովոր օրինակներ ունենք, որ ասենք կաթողիկոսը կարող էր կրվող զորքի միջից գնալ, ասենք Վահանյանց պատերազմի ժամանակ Հովան Մանդակունի կաթողիկոսի, այդ Սուրբ կաթողիկոսի կերպարը, նույնիսկ մի անգամ նա ոտքից վիրավորվել է դվինի տակ։ Եվ բազում այդպիսի օրինակներ կան, եկեղեցական, աշխարական, մենք բոլորս հայ ազգի զավակ ենք, մեր հայրենիքի ծնունդն ենք, կամ ստիպված ենք եղել հայրենիքից դուրս ծնվելու ճակատագրի բերումով, բայց բոլորս մեր ազգի և հայրենիքի զավակներն ենք և պարտավոր ենք արդար գործեր անելու, անկախ աստիճանից կամ դիրքից, և դա բնական է և շատ նորմալ։ Սրբազան, այդ աղանդները շատ են շահարկում աստվածաշնչյան պատվիրանը, տասնաբանյա օրենքի մի սպանիր պատվիրանը շատ են շահարկում, թեպետ հայրերը ասում են, որ արդարության համար, երբ որ դու քո սրբություններն ես պաշտպանում, երբ որ քո հայրենիքն ես պաշտպանում, այդ սրբազան պատերազմի ժամանակ կատարված սպանությունը դա սպանություն չէ, այլ արդարություն է, իրենք ուղղակի հենց այդ բառն են գործածում, բայց աղանները շատ են պրիմիտիվացնում այդ մի սպանիր, ասենք, պատվիրանը, մոռանալով, որ հենց ինքը Մովսես Մարգարեն իր ձեռքով եղյա մարգարեն 450 կեղծ մարգարեներին ուղղակի կիսեց թրով։ Չէ, հենց նույն, ասենք, ուրացողներին ուղղակի Մովսես Մարգարեն դատապարտում էր մահվան, քարկոծվում էին նրանք, եւ այսինքն այդ նույն մարդը, որը տվել է այդ մի սպանի, ստացել է Աստծուց և փոխանցել է հրեա ժողովրդին, մենք տեսնում ենք դրա շատ յուրահատուկ կիրառում արդեն հենց հին կտակարանում։ Անշուշտ։ Եվ այստեղ իհարկե խոսքը չի գնում ուրիշին տիրանալուն, ուրիշինը ձեռք բերելու։ Նույն հին կտակարանի մարգարեները հրեա թագավորներին ասում են. Այսօր գնա եւ պատերազմի, Աստված քո ձեռքդ է տալիս այս երկիր, այս ժողովուրդը։ Նո մարգարեն է ասում։ Սաֆելի բաներ, Երիքովի այդ, ասում եմ, ոչ մեկին կենթանի չթողնեք։ Այսինքն նույնիսկ հին կտականում մենք տեսնում ենք այնպիսի մի դաժան տեսարաններ, եւ այդ հին կտականյան, ասենք, այդ մի սպաների այսօր այդ տարածի։ Ես ես ուրիշ օրինակ բերեմ, Հովհանես Մկրտչի։ Երբ որ զինվորները գալիս են Հովհանես Մկրտչի մոտ եւ պետք է իրեն գլխատեն, նրանք երկյուղով են մոտենում Հովհանես Մկրտչին, և Հովհանես Մկրտիչը հասկանալով նրանց երկյուղը, ասում է, դուք զինվոր եք, կատարեք ձեր պարտականությունը, կատարեք ձեր պարտականությունը, քանզի դուք երթման տակ եք գտնվում, զինվոր եք և արքայի զինվորներն եք, դուք հրահանգը պետք է կատարեք։ Նայեք, Հովհանես Մկրտիչը գիտակցելով և չի միղադրում իրենց, ասում է, դուք քանզի զինվոր եք, պարտավոր եք ձեր պարտականությունը կատարելու, գլխատելու Սուրբ Մարգարեին նույնիսկ։ Իհարկե, այստեղ պետք է տարբերակել երկու տիպի սպանություն, որը կատարվում է շահադիտական,
ուրիշի ունեցվածքը զավթելու նպատակով, ուրիշինը տիրանալու նպատակով, սա լրիվ այլ տիպի։ Մեր պարագայում մենք չեն գնում սպանության, նրանք են պատերազմը սկսել և մենք ստիպված ենք եղել ազգովի զենք վերցնել պաշտպանելու մեր կյանքը, մեր հարազատներին, կա մի տարրական օրենք, երբ որ տղամարդ և կին ամուսնանում են, եկեղեցում հարցնում են տղամարդուն, դու միջև միջև մահդ տեր ես քո կնոջի և ընտանիքին, և նա սորաջ երդում է, այո տեր եմ, և ուրեմն պետք է տիրություն անի իր ընտանիքին, չի պետք է թույլ տա, որ թշնամին գա և կոտորի պղծի իր ընտանիքը, նա պարտավոր է պաշտպանել, քանզի ինքը երդում է տալիս Աստծո առաջ, լինել տեր և պաշտպան։ Իսկ հայրենիքն էլ մեր ավելի մեծ ընտանիքն է։ Դա մեր ամենամեծ և բուն տունն է իհարկե, դա մեծ ընտանիքն է, և մենք պարտավոր ենք այն ընտանիքը պահելու, և դա սրբազան գործ է, և մենք գիտենք, որ Աստված հերոսներին փառքի է արժանացնում, նահատակության պսակ է տալիս։ Եվ սա ոչ մի հակասություն չունի Սուրբ գրքի հետ, սրբազան հայրենի։ Բացարձակ։ Եվ եկեղեցու ես կկրկնեմ, սա ոչ թե մեր իրավունքն է կյանքը պաշտպանելու և սրբազան պատերազմվելու, սա մեր պարտականությունն է, որը գալիս է Սուրբ գրքից, պարտականությունն է, որը դրված է մեզ վրա, եթե Աստված քեզ տվել է այս հայրենիքը, դու պետք է լինես դրա պահապանը և դրա մշակը, եթե դու պահապան չես և մշակ չես, քեզանից այդ կառնվի։ Իհարկե այս ֆոնի վրա շատ դժվար է այս ձեր ասացի վրա պատկերացնել մարդկանց, որոնք կոչ են անում ընդհանրապես զենք չվերցնել, չպաշտպանել հայրենիքը և փորձում են այդ կեղծ գաղափարները, Սուրբ գրքի այդ տափակ ընկալումները, մակերեսային ընկալումները սերմանել։ Եվ իրենք իրենց պետք է խորհուրդ տալ, որ իրենք գնան, ասեն մեր հակառակորդներին, որոնք սկսում են կամ վերսկսում են պատերազմը, թող գնան նրանց մոտ այդ քարոշչությունը ծավալեն, ոչ թե մեզ մոտ, որ մենք ստիպված ենք լինում միշտ և միշտ պաշտպանել մեր հողը և կյանքը, մենք չենք նախահարցակը, այլ ընդհակառակը, դե եթե այդպիսին են, թող գնան թշնամու ճամբարում այդ բանը քարոզեն, ինչու չեն գնում այդտեղ քարոզելու, այդ ցավը սա է, որ իրենք են մոլորված։ Մոլորված են և դա աստեղության քրիստոնեության դեմ ուղված արշավանք է սրբազան։ Իրենք կարիք չունեն մուսուլմանական, ասենք, միջավայրում դա անելու, որտեվ իրենք կոչված են պառակտելու քրիստոնեությունը ուղակի։ Հա, իրենք դա չեն գիտակցում, բայց ցավոք սրտի իրենց առաքելությունը հենց դրա մեջ է, տկարացնելու, պառակտելու քրիստոնյա ազգերը, և սա անդեմ քրիստոսի է իրենց կողմից պատերազմ վարվում, անդեմ քրիստոսի են մարտնչում։ Սրբազան հայր, վերջում խոսենք այն մասին, թե ինչ ուսուցանենք մենք մեր երեխաներին։ Սա շատ կարևոր հարց է, ասենք մանկական հոգեբանության ձևավորումը, որպեսզի նրանք ճիշտ ընկալեն մեծ եղեռնի էությունը, քանզի կան ոմանք, որ գտնում են, որ ընդհանրապես պետք չի երեխաներին դա ուսուցանել, դա մանկական հոգեբանությունը կաղճատի, դա կարող է շատ վնասակար ազդեցություն թողել երեխաների այդ հոգեբանական դաստիարակման վրա։ Ասեմ մի անգամից, կրայելով ձեր հարցերը, որ մենք պարտավոր ենք մեր ազգի բոլոր զավակներին, բոլոր սերունդներին մեր անկախտելի պատմությունը և ճշմարի դրվակները մատուցել, մենք իրավունք չունենք թաքցնելու իրողությունը։ Եվ ես չեմ կարծում, որ երբ որ մենք ներկայացնենք մեր մատաղ սերունդներին եղածը, մենք դրանով վնաս կարծենք իրենց հոգեկան աշխարհին, մեր սերունդը վերցնենք, ինչ է, մենք վնասվել ենք, երբ որ ընթերցում էինք եղեռնի դրվակները, այդ ծանր պահերը, որ ապրում էր մեր ազգ, այդ դաժանությունները, ոչ։ Ես պարզապես մի բան կուզենայի այստեղ ասել սրբազան, որ ըստիս պետք է երկու բանի հավասարակշռությունը ճիշտ պահպանվի, մեկ որ ատելությամբ կույր չլցվեն, և մյուսը որ իրենք հասկանան, թե ինչ է ազգային խնդիրը, և այդ լցված լինեն ուղղակի այդ խնդիրները լուծելու պատրաստակամությամբ և վճռականությամբ։ Մի անգամ ճիշտ եք ասում Տեր հայր, մենք չպետք է ատելության ոգի սերմանենք, բայց ճշմարտությունը պետք է հրամցնենք մեր սերունդին, և պետք է իրենց ներշնչենք, որ նրանք էլ միշտ լինեն պահանջատերը, որ արդարությունը ի վերջո վերականգնվի և իշխի, և երրորդը միշտ այդպիսի աղոթքան են բոլոր իրենց հակառակորդների համար, անցյալ և ներկա, որպես ճշմարիտ քրիստոնյաներ։ Մենք չպետք է ատելությամբ լցվենք այս կամ այն հակառակորդի նկատմամբ, մենք պետք է մեր գործն անենք, և մաքրությամբ, և սրբությամբ։ Հանուց ի վեր հայտնի բան է, այն բանակը, այն զինվորները բանակի, որոնց աչքի մեջ կա սեր, հաղթանակը նրանցն է, այն բանակը, որի աչքի մեջ միայն ագահություն և ատելություն է, նա ուշ թե շուտ դատապարտված է պարտության,
Եվ ես կուզեի, որ մեր ազգի բոլոր զավակների աչքերում միշտ լիներ սեր եւ հազոր հավատք։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնում եմ ձեզ, որ մեր այսօրվա հյուրն էր Արցախի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։